Հանցագործություն ոչ թե թոշակների բարձրացումն է, այստեղ կարևորը։ Այն մեխանիզմը, որը Հանցագործություն է բյուջեում չֆիքսված ազգային ժողովի կողմից, պարլամենտի կողմից չհաստատված ծախսերը, անկախ նրանից դա ինչ ծախսեր է։ Դա կարող է շատ, որտեվ ես նախապես ասում եմ, անկախ նրանից դա մեր ձեռնտու է թե ոչ, առանձին վերցրած քաղաքացուն, գործադիր իշխանությունը, եթե բյուջեում չնախատեսված ծախսեր է իր վրա վերցնում, դա օրենքի հետ խնդիր ունի։ Իսկ եթե այդ մասշտաբի ծախսեր է վերցնում, դա արդեն օրենքի կոնկրետ խախտում է։ Եվ ինչի հաշվին, սա կարևոր է ասել, սա արվում է պահուստային ֆոնդի հաշվին, որը մեր անվտանգության երաշխիքն է, այսինքն պահուստային ֆոնդը նրա համար է, որ վաղը երկրաշարժ, համաճարակ, ինչ որ աղետներ, սրա ժամանակ պահուստային ֆոնդը սպասարկելու է երկրի դիմադրողականությունը։